Կարծրատիպերի կոտրում գյուղական բնակավայրերում ձևավորված կարծրատիպերը կոտրելու եւ հասարակական ու քաղաքական կյանքում կանանց դերի կարեւորման համար գյուղական համայնքներում հասարակական ակտիվ գործունեություն ծավալող կանայք մշտապես հանդիպումներ են ունենում կին պաշտոնյաների հետ։ Այս անգամ հանդիպումը ազգային ժողովի падգամավոր Նազելի Բաղդասարյանի հետ էր։ Այն կայացավ Աշոտսկ խոշորացված համայնքի Ղազանչի բնակավայրում։ Հանդիպմանը մասնակցեցին Աշոտսկ եւ Արփի համայնքների տարբեր բնակավայրերում ապրող կանայք։ Իրականում խիստ կարևորում եմ գյուղական համայնքներում հանդիպումը կանանց հետ, որովհետև սա եւս մեկ հնարավորություն է առնչվել եւ փոխանակել այն փորձը, որը ունեցել եմ հասարակական կյանքում, քաղաքական կյանքում եւ ես կարծում եմ, որ նմանատիպ հանդիպումների ընթացքում տարբեր անհատների մոտ նոր մոտիվացիա է ձևավորվում, որպեսզի մուտք գործեն հասարակական կյանք, քաղաքական կյանք։ Ինձ համար էլ սա մշտապես մեծ էներգիայի պաշար է, որովհետեւ ես զգում եմ, որ յուրաքանչյուր հանդիպման ընթացքում ես էլ ինձ համար ինչ-որ նոր բացահայտում եմ անում, որը կարողանում եմ օգտագործել իմ աշխատանքի ընթացքում։ Գյուղական համայնքներում մենք ապրում, կինն ավելի պաշտպակված է, ավելի ամփոփված է իր մեջ, ուզում ենք, որպեսզի այս ծրագրի միջոցով կնոջը դուրս բերենք դեպի քաղաքականություն, ունենանք ավելի շատ կին ավականու անդամներ, ավելի շատ կին վարչական ղեկավարներ, ինչու՞ չէ, նաև համայնքի ղեկավարներ։ Գյուղերում կանայք շատ пассив են, մանավանդ տեղական մասնակցային գործընթաց ընդհանրապես չկա եւ մենք փորձում ենք սրանով խթանել կանանց, առաջ բերել, որպեսզի իրանք էլ իրենց մասնակցություն ունենան, բյուջեի կազմավորմանը մասնակցեն, ընտրություններին մասնակցեն, ունենան իրենց խոսքը եւ իրենց ձայնը լսելի դարձնեն։ Հանդիպման ձևաչափը ֆորմալ էր, շփումը անմիջական։ Ազգային ժողովի падգամավորն իր խոսքում նշեց, որ ցանկացած հարցում հաջողության հասնելու լավագույն գրավականը կրթություն ստանալն է։ Խոսեց նաև ինքնակրթության կարևորության մասին։ Ցանկացած մարդ անկախ սեռից, տարիքից ու կարգավիճակից պետք է հասանելի լինի կրթվելու համար։ Ինձ համար ինքնակրթությունը դրա լավագույն գրավականներից մեկն է եւ ինքնազարգացման գործընթացը։ Փառք Աստծո, հիմա այս լայն դարում համացանցով դուք անգամ կարող եք կրթվել, ստանալ սերտիֆիկատներ, վերաբորակավորումներ եւ ձեզ ռեալիզացնել։ Ինքնակրթությունը շատ կարեւոր հանգամանք է։ Ես ունենալով որոշակի մտածելակերպ, ընդհանրապես կարծում եմ, որ կյանքում ոչ մի ստատիկ բան չկա, ամեն ինչ դինամիկայի մեջ է, շարժման մեջ է, եւ եթե դու ակետից բեկետ չես շարժվում, այսինքն առաջ չես գնում, ապա դու հետ ես գնում։ Նույնը գիտելիքների պաշարն է։ Անընդհատ ինքնակրթվեք, ինքնազարգացեք։ Կանանց ներգրավվածության ցուցանիշը հասարակական ու քաղաքական կյանքում տարիների ընթացքում փոխվեց։ Կանայք ղեկավար պաշտոններում սկսեցին ավելի հաճախ երևալ։ Այսօր պաշտոնավարող կանանց թիվը քաղաքներում բավականին մեծ է, ինչը չի կարելի ասել գյուղերի մասին։ Այստեղ կանայք համեմատաբար пассив են։ Հայաստան հասնում է արդեն աշխատանքին, պաշտոններին, ղեկավար գործերին, կնկատենք հիմնականում տղամարդկանց։ Ինչպես անել այդ պաշտպանվածությունը կանանց միջից, ինչպես ներգրավել իրենց այդ աշխատանքին, նամանավանդ գյուղական բնակավայրերում բնակվող կանանց։ Իրանք այնքան հսկայական աշխատանք են տանում գյուղում ապրող կինը, այնքան ծանր աշխատանք է կատարում, որ հնարավոր չի այդ ծանր աշխատանքը կատարող կինը չկարողանա զբաղվել կամ ունենալ ինչ-որ ղեկավար պաշտոն։ Օրինակ, այս հարցի լուծման համար մենք գնացել ենք օրենսդրական ճանապարհով։ Վերջին երկու փոփոխություններով հանդերձ 2021-ին մեկը մտավ ուժի մեջ, որ օրինակ հիմա յուրաքանչյուր քաղաքական ուժում համամասնական ցուցակում յուրաքանչյուր երրորդը պետք է լինի կին։ Այսինքն պարտադրած քվոտա են կարել, որ արդեն ուզես չուզես կինը ինքը ստիմուլյացիայով գնում է։ Նույնը արել ենք համայնքների համար, այսինքն համայնքի ղեկավարների պաշտոնում ընտրվելու դեպքում նույն էլի ավագանու ցուցակով են գնում եւ կանանց քվոտան ֆիքսել ենք։ Սա կարծում եմ մի փոքր բան է, բայց տվել ենք այդ արտոնությունը։ Հանդիպման ավարտին ազգային ժողովի падգամավորը մեկ անգամ եւս նշեց, որ կանայք իրենք պետք է հարթեն հաջողության տանող իրենց ճանապարհը։ Խորհուրդ տվեց կին պաշտոնյա լինելով հանդերձ մնալ միշտ կանացի, ընտանիքի հետ ու ընտանիքի կողքին։ Սեփական փորձով փաստեց ուժերի ճիշտ օգտագործման դեպքում կշահի եւ ընտանիքը եւ աշխատանքը։ Նաեւ խոստացավ նմանօրինակ հանդիպումները կլինեն շարունակական։ Ալա Բաղդասարյան, Աստղիկ Գևորգյան, Խան Հովհաննիսյան, այսօր։ Լավ երաժշտությունը քմահաճ վարդերի համար իհարկե պարտադիր է, բայց միայն երաժշտությամբ 1000 քառակուսի մետր մակերեսով վարդերի ջերմոց չես պահի։ Ջերմություն, ջուր,
սննդատարեր, սրսկումներ հիվանդությունների դեմ, միջադասպաններ, սնգային հիվանդությունների դեմ ու խնամ ճիշտ կդրվածքներ ամենակարևորը։ Այս ամենին գումարվում են նաև ջուրը, ջեռուցման ու բազմաթիվ այլ ծախսեր, որոնք ջերմոցային տնտեսություն ունեցողի առջև կան։ Արտակ Հարությունյանի այս ջերմոցում ջրի հարցը լուծել ստացվել է։ Մեր մարզում մշտական խնդիր է ջերմոցների ջերմաչափի սանդղակը կայուն պահելը։ Փոխնախարարի հետ գյուղատնտեսության հետ անձամբ եմ խոսել, որ ինքը մենակ սա, որ արևը ստեղ շատ է ծեր մոդը, Արարատյան դաշտավայրը արև չկա։ Մենք 8 ամիս գազ գվառենք, ընդ գվառեն 4 ամիս։ Ու հիմնականում խնդիրն է դիգե, եթե պետությունը ինչ-որ սուբսիդեն է, մի քիչ Շիրակի դաշտավայրը քիչ գազ վառենք, այսինքն ոչ թե չմուզենք, 120-ի տեղը մուզենք 80 դրամ կամ 70 դրամ, մենք խնդիր չենք ունենա։ Ծաղիկներից բացի պտուղ բանջարեղենի ջերմոցը մյուս կողմում է։ Այս ջերմոցն Արտակն հիմնել է ընկերոջ հետ։ 3000 քառակուսի մետր մակերես ունեցող ջերմոցը մշակելով դեռևս վերացնում են անցնող տարվա կորոնավիրուսի հետևանքով գոյացած պարտքերը։ Լոլիկի բերքը ծանրացրել է ճյուղերը։ Բերքահավաքից հետո բերքի վաճառքից ստացված գումարով դեռ պետք է լույսի, գազի, պարտանյութի ու աշխատակիցների պարտքերը փակել։ Կստացվի շահույթ ստանալ, թե չէ, դժվար է ասել, որովհետև շուկայում տեղական լոլիկի հետ մրցում է պարսկականը, ինչը գնանկման պատճառ է դառնում։ Պարսկաստանից ներգրկեն գինը արժի 400 դրամ, եթե մենք 400 դրամով վարունգ վաճառենք, մենք չենք գնա, մենք պիտի փակենք ջերմոցատնտեսությունը։ Պտուղ բանջարեղենի, ծաղիկների ծախսերի ու եկամտի համեմատություն անելիս Արտակը նախապատվությունը տալիս է վարդերի ջերմոցին։ Այս դեպքում բերքը շատ է, ծախսերն էլ համեմատաբար քիչ։ Մի տարեկան եղավ այս ջերմոցը, կուզեմ տարեկան ընդանուր ծախսը հաշվեմ, տված եկամուտը ու ըստ այդմ որոշեմ, այնտեղ պետք է տանել ծաղիկ, թե չէ։ Ունձ ավելի է դուրեկ է, ավելի երևի եկամտաբեր բիզնես է, քան պտուղ բանջարեղեն։ Շիրակում ջերմոցային տնտեսությունները մի քանիսն են, մարզի բերքատու հողից որակյալ պտուղ բանջարեղեն ստանալ հնարավոր է, սակայն հիմնական խնդիրը, որ կա հողագործների առջև, Հյուսիսում երկար տևող ձմռանը, ջերմոցները տաքացնելն է։ Տիգրանոյ Գուրգինյան, Խան Հովհաննիսյան, այսօր։ Հայաստանի ապագա գյուղատնտեսության մոդելը։ Վարչապետը տեսանյութ է հրապարակել Facebook-յան իր էջում։ Վարելահողին ջրի հասանելիության մակարդակը պետքա հասնի 90 եւ ավելի տոկոսի։ Ավանդական ոռոգումից պետքա անցնենք կաթիլային ոռոգման։ 30 տարվա ընթացքում մենք մի հատ նորմալ ջրամբար նույնիսկ չենք կարողացել կառուցել։ Հիմա մենք փառք Աստծո 14 միլիարդ դրամի այս տարի ջրամատակարարման ոռոգման ծրագրեր ենք իրականացնում։ Ճիշտ է, մենք հիմա գյուղատնտեսական ապահովագրություն ենք մտցրել, որ կարկուտից, ցրտահարությունից ապահովագրություն ենք մտցնում։ Պետք է հակակարկտային ցանց լինի, որ մենք կարկուտից չվախենանք ընդհանրապես։ Նույն չարչարանքը պետք է տեղի ունենա, բայց պետք է կրկնակի, եռակի, քառակի անգամ ավել արդյունք բերի։ Իսկ սրա համար պետք է մենք հաստատուն քայլերով անցում կատարենք դեպի ինտենսիվ գյուղատնտեսություն։ Նաև պետք է կարողանանք հողերը խոշորացնել, որպեսզի մեծ կտորներ լինեն։ Խոշորացման ձևերից մեկը որն է, գյուղացիական կոոպերատիվների ձևավորումը։ Մենք պետք է քաջալերենք, որպեսզի դուք հնարավորություն ունենաք միավորվել, պետությունն էլ ձեզ ապահովի էժան ֆինանսական միջոցներով, որպեսզի կարողանաք ավելի խոշոր հողեր մշակել, որպեսզի ավելի մեծ արդյունք ձևավորել։ Բանավոր գյուղատնտեսությունը մենք պետք է փոխարինենք թուղթ ու գրիչով գյուղատնտեսության։ Ինչի եմ ասում, որովհետև գյուղատնտեսության մեջ եւ ֆերմերներից շատերը շատ հարցեր կան, որոնց պատասխանները կա դրված է ուղակի իրանք, քանի որ նախկինում այդ թուղթ ու գրիչով աշխատելու սովորությունը չեն ունեցել, դրված պատասխանները վերցնելու հնարավորություն չեն ունենում։ Մենք պետք է մեր երեխեքին ցույց տանք այդ հնարավորությունը, բայց նաև ստեղծենք այդ հնարավորությունը, որ իրանք կարողանան գալ գյուղում հողի վրա աշխատել, ոչ թե դա նշանակի չարչարանք, այլ նշանակի բարձր վարձատրվող աշխատանք։ Դրա համար պետք է գիտելիք, դրա համար պետք է կառավարության ճիշտ քաղաքականություն։
Փոխվարչապետ Տիգրան Ավինյանն այցելել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն եւ աշխատակազմին ներկայացրել նորանշանակ նախարար Հայկ Չոբանյանին։ Փոխվարչապետը նախ շնորհակալություն է հայտնել Հակոբ Արշակյանին կատարած աշխատանքի համար, նկատելով, որ նա ղեկավարել է նախարարության հիմնադրման գործընթացը, 0-ից պետական ինստիտուտ ստեղծելով։ Հիմնականում իր կողմից առաջ քաշված գաղափարների վրա խարսխված ինստիտուտ է, այս ինստիտուտը, եւ շատ ուղղություններում, նորարարական ուղղություններում արդեն իսկ հաջողություններ գրանցած նախարարություն է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Արշակյանին իր կատարած աշխատանքի համար։ Շնորհակալություն հայտնել այն պրոֆեսիոնալ թիմի համար, որը ինքը հավաքել է նախարարությունում, եւ ներկայացնել նոր նախարարին, պարոն Չոբանյանին, ով նախկինում զբաղեցրել է Տավուշի մարզպետի պաշտոնը եւ իր պաշտոնում նույնպես եղել է շատ արդյունավետ մարդ, ով որ նույնպես տեխնոլոգիական ոլորտից է, եղել է UIT Expo ընկերության տնօրենը, երկու այլ տեխնոլոգիական ընկերությունների հիմնադիր, եւ ես համոզված եմ, որ պարոն Արշակյանի սկսած եւ նախաձեռնած գործերը հաջողությամբ շարունակվելու են եւ նախարարությունը իր ոլորտում նոր բարձունքներ է գրանցելու։ Հետևաբար, պարոն նախարար, շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Աղոթում եմ ձեզ արդյունավետ աշխատանք թիմի հետ։ Կարծում եմ նախարարությունը բավականին ոլորտային իր ֆունկցիաներում բավականին լայն է եւ կան ոլորտներ, որոնք որ իրապես խորքային վերափոխման եւ վերանայման կարիք ունեն։ Մասնավորապես ռազմաարդյունաբերությունը, կարծում եմ այն ոլորտներից մեկն է, որի վրա մեծ ուշադրություն պետք է դարձնենք Հայաստանում եւ պետական ամենաբարձր մակարդակի ուշադրության կենտրոնում է լինելու այդ ոլորտը մեր դիմադրողականության եւ պաշտպանության կարևորագույն կոմպոնենտներից մեկն է ռազմաարդյունաբերությունը եւ գալիք տարիների ընթացքում դա այն ոլորտն է, որը որ շեշտակի տեմպերով պետք է զարգանա։ Թվայնացման ստանդարտների ներդրման աշխատանքները, որոնք որ արդեն իսկ նախարարության կողմից առաջ քաշված ռազմավարության համաձայն որոշակի պրոցեսներ արդեն իսկ սկսվել են։ Ես կարծում եմ մենք թվայնացման ոլորտում նույնպես մեծ առաջին հերթին ստանդարտների մշակման եւ ներդրման ոլորտում մեծ անելիքներ ունենք եւ այդ առումով նույնպես պարոն նախարար ձեր ուշադրությունը կխնդրեմ դրա վրա նույնպես սևեռել։ Եվ նաեւ կրթական կոմպոնենտը, որը արդեն իսկ կարելի է ասել բավականին հաջողված ծրագիր է նախարարության կողմից առաջնորդվող տեխնոլոգիական ոլորտում նոր կադրերի պատրաստման, ես կարծում եմ դա նույնպես այն ուղղությունն է, որը որ չի կարելի աչքաթող անել եւ պետք է շարունակել այդ ուղղության վրա նույնպես կենտրոնանալ։ Այսօր վերջին հրաժեշտն են տվել Արցախի հերոս ոսկե արծիվ շքանշանի ասպետ գեներալ-մայոր Արկադի Հովանեսի Տեր-Թադևոսյանին։ Լեգենդար զորահրամանատարի հոգեհանգստի եւ հուղարկավորության արարողությունները պատշաճ կազմակերպելու նպատակով Հայաստանի վարչապետի որոշմամբ ստեղծվել էր միջգերատեսչական հանձնաժողով։ Կոնդի Սուրբ Հովանես եկեղեցում տեղի է ունեցել հոգեվոր արարողակարգ։ Կոմանդոսին իր իսկ կամքով ոչ թե Եռաբլուրում, այլ Դավիթ Հաշենի ընտանեկան գերեզմանոցում են հուղարկավորել։
Սոցիալ-տնտեսական առումով 2020 թվականն Արցախի համար ծանր տարի էր։ Թվերն ամփոփել են ազգային վիճակագրական ծառայությունում։ Համախառն ներքին արդյունքը 270.9 միլիարդ դրամ է, ինչը 2019-ի համեմատ նվազել է 22.4%-ով։ Նվազել է նաև մեկ շնչի հաշվով արտադրված համախառն ներքին արդյունքը։ 2.007.000 դրամի կամ 4.803 ԱՄՆ դոլարի փոխարեն 2020 թվականին մենք ունենք 1.820.000 դրամ կամ 3.722 ԱՄՆ դոլարի ցուցանիշ։ Մանուշ Մինասյանի գնահատմամբ տնտեսական աճի նվազման միտումների պատճառը միայն ռազմական գործողությունները չեն։ 2020-ի առաջին եռամսյակից արձանագրվել է նվազում կորոնավիրուսային համավարակով պայմանավորված։ 4-րդ եռամսյակում ունեցել ենք նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համախառն ներքին արդյունքի ցուցանիշի 42%-ը ընդամենը։ Արդյունքում նաև եռամսյակային կառուցվածքն է փոխվել համախառն ներքին արդյունքի բոլոր տարիներին զգալի մասը արտադրվում էր 4-րդ եռամսյակում, այս տարի 30%-ից բարձր էր լինում միշտ ցուցանիշը, այս տարի ընդամենը 20.4%-ն է արտադրվել 4-րդ եռամսյակում։ 2020-ին Արցախում փաստացի գներով թողարկվել է 103.2 միլիարդ դրամի արդյունաբերական, իրացվել 106.1 միլիարդ դրամի պատրաստի արտադրանք։ Ցուցանիշը նվազել է 36.3%-ով։ Բազման միտումները բնորոշ են եղել արդյունաբերության բոլոր հատվածներին, մասնավորապես հանքագործության եւ բացահանքերի շահագործման ոլորտում ցուցանիշը կազմել է 80.2%, մշակող արդյունաբերությունում բավական ավելի ցածր է եղել 37.5%, էլեկտրաէներգիայի գազի ոլորտում եւ լաբորակոթի մատակարարման ոլորտում ցուցանիշը կազմել է 90%, ջրամատակարարման, կոյուղու, թափոնների հեռացման եւ վերամշակման ոլորտում 98.7%։ Գյուղատնտեսության համախառն արտադրանքն ավարտված տարում կազմել է 56.5 միլիարդ դրամ։ 21.7%-ի նվազումը հիմնականում պայմանավորված է բուսաբուծության ոլորտում գրանցված անկմամբ։ Նվազել է նաև անասնաբուծական մթերքի արտադրությունը մի քիչ ավելի քիչ տեմպերով։ 2020-ին Արցախում իրականացվել է 50.3 միլիարդ դրամի շինարարություն, որի 57.2%-ը կատարվել է պետական բյուջեի, 33%-ը կազմակերպությունների, 4%-ը բնակչության, 3.1%-ը այլ միջոցների, 2.4%-ը մարդասիրական օգնության, 0.3%-ը համայնքների միջոցների հաշվին։ Շինարարության տարածքային կառուցվածքում առաջատար է Մարտակերտի շրջանը, 34.3%-ը կատարվել այս շրջանում եւ 30.1%-ը Մայրաքաղաքում։ Ավարտված տարում Արցախում գրանցվել է 317 ամուսնություն եւ 116 ամուսնալուծություն։ Իդեպ 2020-ի առաջին եռամսյակում արդեն ունենք 406 ամուսնություն։ Ազգային վիճակագրական ծառայության ղեկավարն այսօր ներկայացրել է նաև 2020 թվականի կառույցի աշխատանքների կատարման հաշվետվությունը։ 44-օրյա պատերազմի պատճառով իրականացվել է նախատեսվածի 90.2%-ը։ Որոնողական աշխատանքների ընթացքում այսօր Արցախի փրկարարները Վարանդայի շրջանից հայտնաբերել են եւս 2 աճյուն։ Նրանց ինքնությունը պարզելու նպատակով կնշանակվի դատաբժշկական փորձաքննություն։ Զինադադարից հետո որոնումների ընթացքում հայտնաբերված կամ թշնամու կողմից հայկական կողմին փոխանցված աճյունների ընդհանուր թիվը 1529 է, որից 27-ը նախնական տվյալներով քաղաքացիական անձինք են։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1192 նոր դեպք, ապաքինվել է 856 քաղաքացի, արձանագրվել մահվան 23 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 14 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 918 է։ Ապրիլի 4-ին հայ առաքելական եկեղեցին նշում է Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը, որը կոչվում է նաև Զատիկ։ Այն նշանակում է զատում, բաժանում, հեռացում մեղքերից եւ վերադարձ առ Աստված։ Զատիկը հայ առաքելական Սուրբ եկեղեցու 5 տաղավար տոներից մեկն է։ Սուրբ հարության տոնի նախընթաց երեկոյան եկեղեցիներում մատուցվում է ճրագալույցի պատարագ, որով սկսվում են զատկական տոնակատարությունները։ Առավոտյան եկեղեցիներում կատարվում է ժամերգություն, անդաստանի արարողություն, ապա մատուցվում
կորցրում տոնական սուրբ պատարագ։ Հարության տոնին հավատացյալները միմյանց ողջունում են Քրիստոս հարյավի մեռելոց ավետի սով, պատասխանում օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Զատկի տոնին հավատացյալները ձու են ներկում, ներկված ձուն համարվում է հարության եւ նոր կյանքի խորհրդանիշ։ Կարմիր գույնը խորհրդանշում է խաչյալ Հիսուսի կենդանարար արյունը, որը թափվեց մարդկության փրկության համար։ Ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովումը ճանապարհային ոստիկանության կարևորագույն գործառույթն է, որն իրականացվում է ամենօրյա հետևողականությամբ։ Այս համատեքստում մայրաքաղաքը եւ մարզերը սպասարկող առաջին եւ երկրորդ սպայական գումարտակների ճանապարհապարեկային ծառայության բաժնի ուղեկցող հատուկ վաշտի ծառայողները հանրապետության ողջ տարածքում պարբերաբար իրականացնում են ուժեղացված ծառայություններ։ Հերթականը ապրիլի 1-ին էր Երևանում։ Ճանապարհային ոստիկանության հիշյալ ստորաբաժանումների ծառայողները հայտնաբերեցին ճանապարհային երթևեկության տարբեր կանոնների մի քանի տասնյակ խախտում, որոնց փաստերով կազմվեցին համապատասխան արձանագրություններ։ Պահպանվող հատուկ տարածք տեղափոխվեց 6 մեքենա, հայտնաբերվեց հետախուզման մեջ գտնվող 9 առանց ապա պայմանագրի շահագործվող 16 տրանսպորտային միջոց։ Ապրիլի 2-ին եւս մայրաքաղաքում ուժեղացված ծառայություն իրականացվեց։ Այս անգամ միայն ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից։ Ուշադրության կենտրոնում էին ճանապարհային երթևեկության կանոնները միտումնավոր խախտած ու երթևեկության այլ մասնակիցների նկատմամբ անհարգալից վերաբերմունք դրսևորած վարորդները։ Արդյունքում մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններից պահպանվող հատուկ տարածք տեղափոխվեց 40 ավտոմեքենա։ Երևանի ճանապարհային ոստիկանների ուշադրության կենտրոնում էր նաեւ ոչ սթափ վարորդների հայտնաբերումը, որոնք վտանգ են երթևեկության մյուս մասնակիցների կյանքի եւ առողջության համար։ Հայտնաբերվեց տրանսպորտային միջոցն ալկոհոլ օգտագործած վիճակում վարող 6 անձ։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են, վարորդներին հորդորում ենք խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության բոլոր կանոնները։ Ամենամյա հրաձգության հանրապետական մրցույթին պետական եկամուտների կոմիտեի թիմը գրանցել է լավագույն արդյունքները։ Պետական մարմինների աշխատակիցները մրցել են թիմային եւ անհատական հաշվարկով։ Տղամարդկանց թիմային պայքարում պետական եկամուտների կոմիտեի աշխատակիցները 150 հնարավորից վաստակել են 127 միավոր։ Եվ առաջին տեղը գրավել է Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն։ Շատ կարևոր էր, որպեսզի մասնակից անդամները սիրեն այս սպորտաձևը եւ ամենայն լրջությամբ կարողանան ընկալել, թե սա ինչպիսի ինքնատիրապետման եւ ինքնաճանաչման արվեստ է։ Հաղթանակը իհարկե պատիվ էր մեր համար եւ մենք կձգտենք ամեն ինչ անել, որպեսզի նմանատիպ լավագույն արդյունք ցուցաբերել ամեն տարի։ Հաղթանակը նվաճել է նաև կանանց թիմը, զբաղեցնելով առաջին տեղը։ Կանանց անհատական պայքարում հաղթող պետ աշխատակից Անահիտ Ասատրյանն ասում է, մրցույթը բացահայտեց իր անհատական կարողությունները, արդյունքում գտավ սիրած զբաղմունքը։ Որպես իմ սիրելի սպորտաձև առիթ ընձեռնվեց ինձ մասնակցել գրակային մրցումներին եւ շատ ուրախ եմ, որ կարողացա բարձր պահել պետական եկամուտների կոմիտեի անունը մրցումներում եւ զբաղեցնել առաջին տեղը։ Թիմային մրցույթում հաղթողները պարգևատրվել են գավաթներով եւ հավաստագրերով, իսկ կանանց անհատական պայքարում առաջին տեղը զբաղեցած մասնակիցը ստացել է օդամղի ճատրճանակ։ Պետական եկամուտների կոմիտեի աշխատակիցների շրջանում այս մարզաձևը առավել քան կարևոր է։ Մարզվելու նկատմամբ սերը խթանելուց բացի, այն զարգացնում է զենքի ճիշտ օգտագործման ու արագ կողմնորոշվելու հմտությունները։